Հունիսի 22-ին Երևանում Armenia Deluxe ռեստորանային համալիրում տեղի է ունենալու Armenian Wedding Festival 2012-ը, որի մանրամասներին մենք կծանոթանանք նախապես։ Նախև առաջ ներկայացնեմ ոնց ծագեց միտքը։ Միտքը ծագել է բոլոր 4 կազմակերպությունների համ ընդհանուր զրույցի ժամանակ, այսպես ասած, դիսկուսիայի սկզբանե փոքր եղել միտքը, որ ներկայացնենք հարսանյալ շորեր եւ մարտնարդարում, դիմարդարում եւ վարսարդարում։ Հետո մտքից միտք ծագեց, որ ինչու՞ չէ կարելի այս ամենը մեծացնել, ստանալ գեղեցիկ շքեղ փառատոն, որի արդյունքում կներկայացվի բոլոր կազմակերպությունները, որ այս կամ այն կապով, այս կամ այն կերպ կապ ունեն հարսանիքի կազմակերպման հետ։ Դա կլինի շորեր, դա կլինի վարտարդումի մարդարում, տորտ, ինչու՞ չէ նաև տուր ագենտստա եւ այլն։ Իմ սրահը ֆեստիվալին ներկայացրել է 2012 թվականի նոր հավաքածուն, որը իր մեջ ներառում է հարսանյաց գեստների բոլոր տեսակները, որոնք որ կարող են ընտրել մեր հարցները։ Ռիպանե հարսանյաց սրահը գտնվում է Ռաֆու 27/1 հարևանությամբ։ Փառատոնին ներկայացնում էին հարսանյաց տորթերը։ Մեր մոտ կարող են բոլոր հարցները եւ փեսաները գտնել իրենց ճաշակին համապատասխան տորթեր։ Մեր տորթերը պատրաստում են սերուցքով եւ մարցիպանով։ Քեքսլենդ խանութ սրահը գտնվում է Ռաֆու 27/1 հարևանությամբ։ Հարսնացուների արտաքին տեսքը ապահովել է ին մեջ դպրոցի սաները, որոնք ներկայացրել էին վարսահարդարում, մատնահարդարում, դիմահարդարում, ինչը որ դուք հիմա կտեսնեք։ Ռայստայլ դպրոց ստուդիա, Սարյան 36։ Ես ներկայացնում եմ Armenia Deluxe հյուրանոցը ռեստորանային համալիրը, այստեղ կազմակերպում են տարբեր տեսակի հանդիսություններ, խնջույքներ, արարողություններ, որից մեկը 2012 հարսանյաց փառատոններ, որը այժմ դուք կտեսնեք։ Armenia Deluxe ռեստորանային համալիր, Սեբաստիա 105 Հաստեյում։ Հարսանեական փառատոն 2012-ին մենք ներկայացրել ենք փեսաների սաներվածքը, որը հիմա դուք կարող եք տեսնել։ Legend գեղեցկության սրահը գտնվում է Ռաֆու 27/1 հարևանությամբ։ Ներկայացնում եմ փառատոնին Jean Day Jewelry Company-ն։ Փառատոնին ներկայացրել եմ նաև արծաթեա զարդերը։ Արծաթեա եւ ոսկե զարդերի նոր տեսականին կարող է գնահատել Jean-Tie Jewelry Company-ի խանութ սրահում, որը գտնվում է Խորոնացի 24 Հաստեյում։ Եվ ուզում եմ հատուկ շնորհակալություն դարձնել Storm եւ Karim Parain համույթներին, որոնք մեր բացումը փառատոնի եւ ընթացիկ բոլոր Parain Show-ի համույթարարողություններն են կազմակերպել։ Նարեկ Ծաղկեսրյանին, որը տրամադրել էր մեզ հարսանեկան բուկետները, եւ իհարկե Կարեն Հակոբյանին, որը ձևավորել մեր ֆուրշետի սեղանը։ Ներկայացել ենք հարսանեկան փառատոն 2012-ին, որտեղ ներկայացել ենք մեր հատուկ առաջարկները նորապսակների համար, հատկապես Շրի Լանկա, Թայլանդ, ինչպես նաև աշխարհի բոլոր ուղություններով, որոնք ևս հատուկ սահմանում են նորապսակների համար, հատուկ զեղչային համակարգ նորապսակների համար։ Այցելեք 5 ուղի, Կոմիտաս 11 հասցեր։ Այս շաբաթ Armenia Deluxe ռեստորանային համալիրում Քեքսլենդ, Ռիպանե սրահները, Ռայստայլ ուսումնական կենտրոնը կազմակերպել են Wedding Festival 2012 փառատոնը, ներկայացնելու համար հայկական ավանդական հարսանիքի յուրահատկությունները։ Երիտասարդ հարցերն ու փեսաները տեղափոխվեցին Armenia Deluxe շքեղ հանդիսության սրահ, որտեղ նրանց դիմավորեց Լիաննա Սահակյանի գեղարվեստական ղեկավարմամբ Storm Parain համույթը։ Wedding Festival 2012-ը վարում էր Հանրապետությունում Միակ Գին Թամադա եւ Գինես Սարգսյանը։ Հայասի ընկերությունը ներկաներին հյուրասիրեց իր հայասի կոնյակները եւ Հայլեր բնական հյութերը։ Իր հարսանեկան հատուկ ճանապարհորդական առաջարկով փառատոնում ներկայացավ Five Ways տուրիստական ընկերությունը։ Ներկաներին իր նոր հավաքածուն ներկայացրեց G&E Voskia եւ Arcetia Zatheri սրահը։ Ինչ հարսանիք առանց տոնական տորթի, Քեքսլենդ ընկերության տորթերը զարդարում էին օրվա գլխավոր սեղանը։
Գնացների դեմահատարումը եւ վարսահատարումը իրականացվել էր Rystyle ուսումնական կենտրոնում։ Փեսաների վարսահատարումը ներկայացնում էր Lady Ensrahը։ Հյուրերին ողջունեց Կարինա Սարգսյանի գեղարվեստական ղեկավարմամբ Կարին Պարային համույթը։ Լատինո հատուկ ծրագրով շոուի ընթացում ներկայացան նաև Storm և Կարին Պարային համույթի սաները։ Միջոցառման շքեղ հյուրասիրությունը ձևավորել էր Կարինա Հակոբյանը։ Շոուի երկրորդ հատվածում տեղի ունեցավ Ռիպանե Հասանյաց գեսների նոր հավաքածուի ցուցադրությունը։ Երեկոյան զգեստների ցուցադրության հատվածում գեղեցկուհի մոդելները ցուցադրեցին Anna Style բրենդի երեկոյան զգեստների նոր հավաքածուն։ Բոլոր հարցները փառատոնի ավարտին ստացան տոնական բուկետներ Նարեկ Ծաղկի սրահից։ Տոնական շքեղ հրավառության և տորթի կտրման արարողության ընթացքում հյուրերը ողջունեցին Wedding Festival 2012 փառատոնի կազմակերպիչներին՝ Արթուր Եսայանին, Ռայիսա Մելքոնյանին, Ռիփսիմե Գալստյանին և Սոֆի Մանուկյանին։ Baby, why don't you come on home?